Քվեարկություն, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Այս ֆիլմը չէի պատրաստի, բայց հիմա կբացատրեմ ինչի համար, և ինձ անհասկանալի էր մնում այն իրավիճակը, որը տիրում է Հայաստանում, և չեն ցանկանում առողջ ուժերին միանալ, նշանակություն չունի ով է, բայց իմանալով հանդերձ, որ Նիկոլը երկիրը տանում է կործանման։ Արդեն երկու ամիս է գնում է արքայից արքա մուրադ խալթեցու վրահանգով, և ցանկությամբ կատարվում է քվեարկություն երկիր մոլորակի մնալու կամ անհետանալու կապակցությամբ, այսինքն երկիր մոլորակը գոյություն ունենա, թե ոչնչանա, անհետանա, լուսինը կլինի նրա փոխարեն, մարդկությունը կվերանա։ Արքայից արքա մուրադ խալթեցին, ասել է, այս ծանրագույն հարցը պիտի որոշի համայն աշխարհի հայերը, իսկ համայն աշխարհի հայերը դա այդ կապակցությամբ ԱԳԱԾ-ին մեկը, ԱԱԲ-ն և այլն ազգային գիտական առաջին միավորումը Բրազիլիայում գտնվող հայկական այդ խումբը, երկրորդը և այլն, չասեմ բոլորը, կատարել են իրենց քվեարկությունը, մնացել է 22 միլիոն հայերը, իսկ աշխարհի ծածուկ 67 միլիոն հայերը արդեն քվեարկել են։ Այո, երկրագունդը մնում է ոչ անհետանում առավել։ Ինչի համար սա կատարվեց, քանի որ մուրալ խալթեցու 47 րոպեանոց հաշվետվության ժամանակ հայտնի դարձավ, որ երբ որ անգլոսաքսերը 3,500 տարի առաջ արդեն սկսել են հարձակվել հայկական այսօրվա Իսպանիա, Ավստրիա, Բուլղարիա և այլն այդ տարածությունների վրա, հայերի հեշտ պետն էլ չի եղել, համաձայնվել են նրանց հետ, և դրանից հետո հայ աստվածները գրագանությունը և գիրը գաղտնեին պահել հայերից, և մի քանի 100 տարվա ընթացքում հայերը տգետացել են, մնացել են միայն իրենք, որպեսի կառավարեն, և այսպես թե այնպես արդեն հայերի գենի մեջ մտել էր, որ նրանք որտեղ տակ այնտեղ էլ կաց կարող են ապրել, և այդպես կորցրեցին ամբողջ այն տարածությունը, որի տարածությունը ավելի մեծ է, քան այսօրվա Եվրոպան և միջինասիական երկրները միասին վերցրած, որը ցուցադրել են բազմաթիվ անգամ։ Բայց այստեղ հարցը որն է, մի քանի ֆիլմերում արդեն 34 հայաստանցիներ գրել են հատկապես մեր Անդոյին այսպիսի բաներ. Աղբեր, Նիկոլը ինչի է խանգարում, որ Նիկոլին վերացնենք, դրանից հետո էլ կա ինչ-որ ուժեր, հիմիլ սկսենք նրանց հետ քյալլատ տալ, լսեք պատասխանը, ասում է, բա ինչ եք ծանկանում անել։ Աղբերս, ոնց որ 15 թվականիներ, թուրքերն ու ազարիները կգան մեզ մորթելու, ամերիկացիք կպրկեն, կտանեն, մենք էլ լոսում աղա-աղա կապրենք, ես ինչ վիճակա, որ մենք Հայաստանում ապրում ենք։ Ահա թե որն է պատճառը, որպեսի այս ֆիլմը տեղադրել եմ, և հասկանալի չէր, թե ինչի, օրինակի համար, ռազմական գործիչ, որպես բարձր գործիչ վերցնենք Սամվել Բաբայանին, այն երիտասարդին ուշունցներով ելույթ ունեցող քֆուրներով այդ Դոգին, կամ այս Բևերի ընդհանրապես սրանց հավակներին մարդը չի գնում, պատճառը հենց դա է, որ մի մասն էլ չի ուզում ընդունել, և նաև նրանց մեջ կան մի քանիսը 4-5 հոգու ասասները նմանացնելով նաև ասեմ այս մասին, որ նրանք ասում են, բա այ աղբեր ջան, արդեն աղջիկս դարձել է 32 տարեկան, հայերի մեջ կարգին տղա չկա, այս սովասներն էլ ոնց պտի պահեն երեխեն, որ պսակի։
Թուրքիայից մի լավ թուրքերի տիրապետության տակ կանցնենք, Սիրունիկե լախչիկ ունեմ, մի լավ թուրք կգա կուզի, հետնել մենք ձեռի հետ յոլա կգնանք։ Ահա այն մի մասը ցանկանում է Հայաստանը վերանա, որ ամերիկացիք տանեն Լոս Անջելես, մի մասն էլ, որ թուրքերը հանուն իրենց սիրուն աղջկա իրենց էլ կվերցնեն, կտանեն, կպահեն։ Ահա թե որն է պատճառը, որ հայաստանցիների մի ստվար մաս ընդհանրապես չէլ ցանկանում դուրս գալ։ Դրա համար այսօր դնում եմ նաև ձեր առաջ այսպիսի հարց. Եվ աշխարհի, եւ Հայաստանից հեռացածներդ, եւ ընդհանրապես այդ 12 միլիոնդ, քվեարկեք, Նիկոլայան կործանված Հայաստան եք ուզում, այսինքն ձեզ նավերով տանեն, իբր պետք է գան տանեն Ամերիկայի Միացյալ Նահանգների, Լոսում ապրեք, եթե ասում եք ոչ, այսինքն համաձայն եք Նիկոլյանին, կամ Վիլսոնյան Հայաստան այդ 160 000 քառակուսի կիլոմետրը, ասում եք այո, եւ դուրս եք գալիս պայքարի։ Սա չի վերաբերվում միայն հայաստանաբնիկներին, սա վերաբերվում է ամբողջ ձեր, ովքեր Յանով ազգանուն ունեն, կրում են այդ ազգանունը, այդ բոլորին, որոնց Մուրադ Խալթեցին անվանում է օտարասերները։ Սարսափելին նա չէ, որ կան այդպիսի հայեր, սարսափելին նա է, որ այդպիսի հայերը չեն ունեցել ուսուցիչներ եւ նորմալ ուսուցիչներ, որոնք բացատրեին, թե իրականությունում ինչն է ամենակարևորը եւ ինչն է առաջնայինը, ինչը երկրորդականը։ Ինչպես նշել եմ բազմաթիվ ֆիլմերում, մարդը կարող է իրեն կամրջից գցել, ինչպես մի զինվորի հայր արեց, կամ իրեն գնդակահարել, այլ այդպիսով հարցերը կփակվի հենց այդ մարդու համար, բայց ցանկացած կենդանի, ցանկացած երկրում ստեղծված տեսակ, նա պայքարում է իր տեսակի լավի համար, միայն հայը չի պայքարել և չի պայքարում իր տեսակի համար, և հայ աստվածները ինչեն նաև անգրագիտություն մտցրել հայերի մեջ, որը ավելի մեծ կործանման տարավ, միգուցե ավելի դանդաղ, բայց ավելի մեծ կործանման տարավ։ Պատճառը նաև նա է, երբ որ սովորեցնում էին հայերին, որ իրեն կարողանան, բայց ասում էին սա միայն ձեզ համար, գնալով արդ երկրներ, տարբեր տեղեր, նրանք բոլորին բոլոր տեսակները սովորեցնում էին։ Ինչ սովորել են, դրա համար ոչ միայն աստվածներն են գնացել, նաև տականքներ, որոնք կամ բաներ, որոնք չպետք է սովորեցնեին։ Դրա համար այսօրվա ազգը խեղկատակ իրավիճակում է, դրա համար այդ խեղկատակներին փրկելու միակ ձևը նա է, որ խեղկատակներ դուրս եկեք և քվեարկեք, տեսնենք իրականում դուք սա եք ուզում, թե սա եք ուզում, և թե իրականում ձեզ ցանկալի է, որ թուրքերն ու ազերիները գան, ձեր լեզով ասած, ձեր ընտանիքին դոփեն, հետո ամերիկացիք տանեն Լոսում, ինչպես ասում եք դուք, Սիսիանի սառած վարոնք դառնալու փոխարեն, այնտեղ ոտներս ոտներից գցած կապրեն, կարծես թե բոլոր Լոս Անջելեսում այդպես են ապրում, կամ մի մասն էլ, որ աղջիկս կտամ թուրքին, կամ այլ բաներ, թուրքերը սիրում են հայ զինվորներին, տղաս կգնա թուրքերի կողմից կռվելու, և մեզ էլ որպես հայ ծնողներ մեծ արտոնություններ կտան տուն տեղ և այլն։ Այդ հիմարությունները հանեք ձեր գլխից, որը մտցրել է Լևոնյան այդ ԼՏՊ կոչված տականքի ուժերը, և ինքն էլ հենց դրանով է ուղղորդվում։ Միայն պետք էր հասկանալ մի բան, որ Բոսֆորը և Դարդանելի նեղուսները, որոնց համար Ռուսաստանը Թուրքիայի հետևը 100 տարուց ավել համբուրում է, դա ոչ թե թուրքերինն է, այլ անգլիացիներինն է, նրանք տվել են օգտագործելու, բայց ցանկացած պահի նրանց ձեռքից կարող են վերցնել, և մոտ ժամանակներս կհամոզվեք, որ կվերցնեն, Թուրքիան կդառնա ավելի ողորմելի,
քան Հայաստանը, եւ Հայաստանում նաեւ անգլոսաքսերը ինչ են ցանկանում կատարել, ոչ թե այն ինչը միայն իրենք են կատարում, ոչ, այն ինչ որ Չինաստանում է կատարվում կամ մի քիչ ավելի բարձր մակարդակի, ավելի բարձ սարքավորումներ, օրինակի համար ավելի թանկ համակարգիչներ Հայաստանում հավաքվի, զբորկեն Հայաստանում լինի եւ այլն նման բաներ, եւ գիտեն որ հայ երեխաները նաեւ խելացեն, նոր տեխնոլոգիաներ մտցնում են Հայաստան։ Չգիտեմ որն է ձեզ համար ցանկալի, բայց ամենամեծ աղետը նա էր, որ իմ ամբողջ կյանքում ես տեսել եմ, դա նա էր, որ այդ 34 հոգին ցանկանում են, որ Նիկոլը մնա, Նիկոլը ոչնչացնի Հայաստանը մի մասի համար, որ Հայաստանը անցնի Թուրքիային եւ Թուրքիայում իրենք լավ էլ կապրեն, ինչ է եղել, որ մի մասին էլ ամերիկացի կտանեն Լոս Անջելես։ Անհարմար է այս ամենը, դրա համար ես ներկայացեցի, որ եղել է այս քվեարկությունը, եղել է այսպիսի հարցով քվեարկություն, 67 միլիոն ծածուկ հայերը ավելի մեծ արժեք ունի նրանցից ամեն մեկը, քան 12 միլիոն հայերը միասին վերցրած, քանի որ ոչ ոք դրանց լեզուն չի կտրել, որ ինչպես կարող ես նման բան մտածել, եւ որը Facebook-յան սայթերում եւ ամենտեղ ցնցում է այդ ամենը, որ թուրքերը մեր բարեկամներն են, ինչպես Լևոնն է ասել, եւ թուրքերի հետ պետք է քիրվայություն անեն, եւ Նիկոլը ճիշտ է, Նիկոլին ատամներով այդ սրիկաները պահում են, որբիսի թուրքերը գան եւ իրենց բռնաբարեն։ Այս կարճ ֆիլմը տեղադրել եմ նրա համար, որբիսի քվեարկեք, քվեարկեք, ինչին եք կոմ, ինչին եք դեմ։ Չգիտեմ YouTube-ում ոնց է քվեարկելու, միգուցե ձեռքներդ վերև Վիլսոնյանին է կոմ, Նիկոլի կործանված Հայաստանին, ձեռքերներդ ներքև, եւ համոզված եմ, որ ձեռքերներդ ներքև ավելի շատ են լինելու, քանի որ իրենց թվում է, որ տանելու են Լոս Անջելես, ամեկի տակը դնեն մի հատ լիմուզին, ծովափնյա տներ տան եւ ծառից պետք է հավաքեն դոլարները եւ ամբողջ օրը տաշիտուշ է անեն, ինչպես Հայաստանում սոված ամբողջ օրը նարդու վրա են նստած, կանաքել կոֆեի, եւ մի մասին էլ ձեռք է տալիս, որ ինչի Հայաստանի սոված ինչ որ մի տղա բռնաբարի իրենց աղջկան ամուսնանա եւ հետո բաժանվի, թող գնա, թող թուրքերը բռնաբարեն եւ իրենք էլ դրա տակ լավ կապրեն, քանի որ թուրքը հարուստ է, նաեւ աղջկան կվարձատրի։ Թեքել եմ ես նման մարդկանց վրա, անուն ազգանուններ ես գրել էի, տղաներն ասեն առայժմ մի դուր, այդ բոլոր 34-ի անուն ազգանունները նույնպես կներկայացնեմ, եւ թե նրանք ովքեր են։ Մենք ունենք միայն մեկ ճանապարհ, ճանապարհը դա նաեւ ազգի պատիվը, մեր տեսակի պատիվը, եւ պարտավոր ենք մեր տեսակի համար պայքարել։ Մեր կյանքը դա մի թռուցիկ, մեկից մինչև օրինակի համար 100 տարի կապրենք թե չենք ապրի, եւ դա շատ կարճատև է ազգի կամ երկրագնդում մեր էթնիկ հողի հետ համեմատած։ Դրա համար մենք անցավոր ենք, եւ անցնելուց պետք է բարի բան թողնենք մեր հետևից, որպեսզի մեր հետևից եկողներն էլ ունենան ստարտային իրենց ինչ որ մի մասը, որից սկսեն ոչ թե զրոյից, ինչպես զրոյացրեցին Հայաստան այդ 4 տականքները։ Այսքանը։